Պարունակում այսպես է ասում. Մեծ է Տերը եւ շատ օրհնյալ մեր Աստծո քաղաքում իր Սուրբ Սարի վրա, եթե համաձայն ես, ասա ամեն։ Տերը մեծ է, ինչ որ մեկի նայր եւ ասա, Աստված մեծ Աստված է։ Իմ եւ քո Աստվածը մեծ Աստված է, նա փոքր Աստված չէ։ Ամեն։ Նայեք իրար, ասեք, իրար հետ զրուցեք, լավ ժամանակ ունեք, լավ առիթ ունեք։ Մեր Աստվածը մեծ Աստված է, հալելույա։ Աստված հայտնի է նրա պալատներում իբրև ապավեն։ Դու Աստծո տան մեջ ապավինում ես Աստծուն եւ Աստված քո վստահությունն է, Աստված քո ամրությունն է։ Դու կարող ես հենվել նրան, ինչպես որ հենվում եք աթոռներին, չէ՞, այդպես։ Չեք մտածում կոտրվելու մասին, չեք մտածում որ հանկարծ կընկնեք, մի բան կլինի, առավել եւս վստահում ենք Տիրոջը։ Ամեն։ Եվ 9-րդ համարն եմ ուզում կարդամ. Ով Աստված, մենք մտածում ենք քո ողորմության վրա, քո տաճարի մեջ։ Ինչպես քո անունը ով Աստված, այնպես էլ քո գովությունն է մինչև երկրի ծայրերը, արդարությունով լիքն է քո աչը։ Ամեն։ Եթե Աստծո խոսքին հավատում ենք, պիտի ասենք ամեն։ Ամեն նշանակում է թող կատարվի, թող լինի, քո համաձայնությունն ես տալիս։ Եկեք միասին աղոթքով գանք մեր սիրելի Փրկչի առջև եւ մեր այս կիրակի օրվա պատարագը մատուցենք նրան, մեր սրտի եւ շուրթերի գովասանքը։ Սիրելի մեր Հայր, մենք շնորհակալ ենք քեզ քո առատ ողորմությունների համար։ Շնորհակալ ենք քեզ, որ դու մեր նկատմամբ մեծ սեր ունես։ Եվ դու այնքան բարեխնամ, այնքան զորավոր, այնքան հավատարիմ Աստված ես։ Մեր շուրթերը բացում ենք եւ գովում ենք քեզ, ով ամենակալ։ Մենք փառաբանում ու մեծարում ենք քեզ, որովհետեւ տեսել ենք քո ձեռքի գործը, քո հրաշքները մեր կյանքի մեջ։ Եվ սրտանց շնորհակալ ենք քեզ, որ այսօր նորից մեզ հավաքեցիր այստեղ։ Սուրբ Հոգի, մենք քեզ հրավիրում ենք այստեղ քո թագավորական իշխանությամբ, քո կատարյալ արարչագործությամբ, քո մատներով հպվիր մեզ, վերափոխիր մեզ, այն ամեն ինչ հին է, այն ամեն ինչ քո ձեռքը չի դրել, վերցրու մեզանից, եւ այն, որ դու ուզում ես կառուցել մեր մեջ, թող լինի այդպես։ Շնորհակալ ենք քեզ, հավատում ենք, որ ոչ միայն մենք, այլ շատ սուրբեր, շատ հրեշտակներ, երկնքի զորքեր պատվում են քեզ, մեծարում ու փառավորում են քո սուրբ եւ աննման անունը։ Շնորհակալություն քեզ, թող քեզ լինի ամեն փառքը Հայր, մեր սիրելի Փրկչի Հիսուս Քրիստոսի անունով, եւ եկեղեցին ասի ամեն։ Ամեն, հալելույա, եկեք ծափահարենք, ողջունենք, օրհնենք եւ միասին հրաշալի մի երգով պատվենք Տիրոջը։ Tirum es meter, ochi el libera. Al
Այսպիսի հրաշալի փրկիչ ունենք, այսպիսի քաղցր Տեր ունենք, որ բոլոր ժամանակների մեջ նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Եթե նույնն է, չի նշանակում, որ արդեն հոգնեցուցիչ է։ Ոչ, նույնն է, չի փոխվում, որովհետեւ նա այնքան զարմանահրաշ է, այնքան օրհնյալ է, որ ինչքան հավիտենությունը ապրենք, այնքան պիտի բացահայտենք Տիրոջը մեզ համար։ Ամեն։ Եկեք միասին երկենք այդ հրաշալի, այդ փառավոր, այդ օրհնյալ, այդ սքանչելի Տիրոջը եւ միասին ասենք. Ում ձեռքերում է երկինքը, ով է ստեղծել աստղերը իր հզոր խոսքով, ով հոգի դրեց մարդու մեջ եւ այս երկրին շնորեց աղաղակել փառ։ Երում է երկինքը, ով է ստեղծել աստղերը իր հզոր խոսքով, ով հոգի դրեց մարդու մեջ եւ այս երկրին շնորեց աղաղակել փառ։ Փառք լինի Աստուծուն մեր փրկչին, միշտ փառք ժմարտության, ով է պահում արդարություն իր ձեռքով, ով է շարժում սիրտը մեր եւ է շնորհում սրտած աղաղակել փառ։ Ով է ճամփան ժմարտության, ով է պահում արդարություն իր ձեռքով, ով է շարժում սիրտը մեր աղաղակել փառ։ Փառք լինի Աստուծուն մեր փրկչին, միշտ փառք երկրի բարգուճուն։ Փառք լինի Աստուծուն եւ պատիվ, նա միշտ թագավորում է, նա արդարը արժանի է, օրհնության է ծառայքի բարձրացան։ Հարքինի Աստուծո,
Հալելույա։ Նա մեր Աստվածն է, նա մեր Փրկիչը, նա մեր սիրելի Տերն է։ Աստծո խոսքը ասում է, որ երբ որ ապավինենք նրան, ամոթով չենք մնա։ Ամեն։ Երբ որ ես եւ դու հույս ենք դնում Տիրոջ վրա, ամոթով չենք մնա, որտեղ նա մեր պաշտպանն է։ Նա մեր ամուր աշտարակն է, նա մեր զորությունն է։ Եկեք խոնարհենք մեր գլուխները եւ Տիրոջ ներկայության մեջ մեր սրտի ամենախորը տեղերից նրան ասենք. Դու ինձ պահել ես մինչեւ այսօր, եւ ես ապագաս էլ քեզ եմ վստահում, Տեր։ Դու մեր ճշնամիների խորտակում ես, դու մեր գլուխը բարձրացնում ես եւ օծում ես մեզ նոր յուղով։ Դու մեր գավաթը լցնում ես խիստ շատ։ Մենք շնորհակալ ենք, որ մեր կյանքի օրերը հանձնել ենք քեզ, եւ դու խոստացել ես, որ մեզ երբեք չես թողի։ Շնորհակալ ենք քեզ, Տեր։ Պահում է մեզ, պաշտպանում, օրհնում է մեզ, մեր թշնամուն հաղթեց, հաղթեց օրեղ իր արյունով մեզ, և մեզ հաղթություն ու կյանք պարգևեց, նա ով պաշտպան է հայրերի մեր, պահում է մեզ, Աշտպանում օրհնում է, մեր թշնամուն հաղթեց, հաղթեց օրեղ իր բազուկով մեզ, և մեզ հաղթություն ու կյանք պարգևեց, միասին կարող ենք ասել նրան, Սուրբ է Տերն ու սեփականությունը պահում ես, Տեր։
դու մեզ պահում ես քո ձեռքերի մեջ, դու մեզ փրկում ես ամեն չարից, դու մեզ օրհնում ես քո օրհնություններով, եւ մենք շնորհակալ ենք, որ դու քեզնից վախեցողների շուրջը պարիսպով ես պատում, դու հրեշտակներ ես կարգում, որ քո ժողովուրդը բնակվեն ապահովության մեջ, մենք փառավորում եւ պատվում ենք քեզ, թող այս հավատքով ապրենք քո առաջ, եւ մեր կյանքի օրերը վկան լինեն այս բոլոր մեր հավատքի, որ ունենք քեզ վրա, մեր սիրելի Հայր Հիսուս Քրիստոսի պատվական անունով, ամեն, ամեն։ Եկեք ծափահարենք Տիրոջը։ Արարիչ երկնքի, որ երկին արարեցիր, ամենագեղեցիկն ինձանում իրականացրիր, հրեշտակներն էլ երգում են, թե դու ինձ ինչ տվիր, այն սերը, որ երբեք վերջ չունի։ Արարիչ երկնքի, որ երկին արարեցի, ամենագեղեցիկն ինձանում իրականացիր, հրեշտակներն էլ երգում են, թե դու ինձ ինչ տվիր, սերը, որ երբեք վերջ չունի։ Խափանեց հոգուս գիշերը, ինչ ես քեզ եմ դարձել, սիրում եմ քեզ իմ դեմ, քեզ է ուղղված իմ սրտի կանչը,
Բարեցեսիլներ, ուրախ եմ, որ առիթ ունեմ միասին ձեզ հետ Տերը պաշտելու։ Ուրախ ենք գեղեցիկ պաշտամունքի համար, պատկամի համար, որ անգլերենով լսեցինք, եւ հիմա հայերենով պիտի շարունակենք մեր պաշտամունքը կարճ հայերեն պատկամով։ Արթուրը շատ գեղեցիկ բացատրեց, ուրեմն Եգիպտոսից ելած ժողովրդի աշխարհայացը, world view, աշխարհայաց, ինչպես են տեսնում աշխարհը։ Եվ հետո բացատրեց, թե ինչպես դարերի ընթացքին Աստծո մարգարենների միջոցով իրենց ստացած տեղեկությունների, Աստծո հայտնությունների հիման վրա իրենց աշխարհայացը փոխվեց։ Եվ նաև բացատրեց, թե ինչպես նաև մեր կյանքի մեջ տարիների ընթացքին մեր ապրածը, մեր հաղորդակցությունը տարբեր մարդկանց հետ, մեր առօրյա ծրագիրը ազդում է մեր սովորությունների վրա, ազդում է մեր աշխարհայացի վրա եւ ազդում է մեր որոշումների վրա։ Այսօր ես ուզում եմ որպես նախաբան մի կապ կապելով նախկին քարոզին, ուզում եմ խոսել, որ ինչ է իմ ու քո աշխարհայացը, տեսակետը, կարծիքը, համոզումը եկեղեցու մասին։ Քո աչքին ով է եկեղեցին։ Եվ Աստծո խոսքը ինչ է սովորեցնում եկեղեցու մասին։ Ես նախքան Աստվածաշնչի որոշ համարները կարդալը, ուզում եմ մեկ հատ մտածենք։ Քո մտքի մեջ տարիների փորձառությանը համաձայն Սուրբ գրքի սերտողության որպես արդյունք, երբ որ մտածես եկեղեցու մասին, ինչ պատկեր, ինչ բարեր, ինչ գաղափարներ են գալիս քո մտքիդ մեջ։ Մի պահ մտածիր եկեղեցի, ինչ պատկեր է գալիս քո մտքիդ մեջ։ Վստահ եմ, նրանք, որ տարիների փորձառություն ունեն եւ մի քիչ Սուրբ գիրքը սերտել են, մի քիչ աստվածաբանության ծանոթություն ունեն, հավանաբար մտածեն, թե եկեղեցին Քրիստոսի մարմինն է, եկեղեցին Աստծու ընտանիքն է, կամ նրանք, որ հայտնության գիրքը լավ կարդացել են, եկեղեցին Քրիստոսի հարսն է, հա, եւ շատ ուրիշ պատկեր եկեղեցին Աստծու տաճարն է։ Այսօր ուզում եմ մի հատուկ անկյունով նայել եւ հետո կենտրոնանալով, որ ով ենք մենք, դրա հիման վրա նաեւ հիշենք, որ ինչ պարտականություն ունենք մենք։ Նախքան Սուրբ գրքի համարների ընթերցանությունը եւ պատկամս թույլ տվեք մի պահ Աստծո ներկայության մեջ մտնենք։ Ով այր Աստված, շնորհակալ ենք քո ներկայության համար այստեղ, քո ներկայության համար մեր կյանքերի մեջ, շնորհակալ ենք, որ դու ստեղծեցիր եւ վերաստեղծեցիր մեջ, եւ մենք քո ձեռքի գործ ունենք որպես մարդ արարած, եւ քո ձեռքի գործ ունենք որպես քրիստոնյաներ այսօր այս եկեղեցի մեջ հավաքվել ենք քեզ փառապանելու եւ օրհներգելու, օրհնիր այս ժամը, եւ մեր ամեն մեկիս կարիքի համաձայն դու մեզ սովորեցրու եւ մեր գիտցածները մեզի հիշեցրու, Հայր Աստված։ Այս պահը քեզ ենք վստահում եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի զորությունը, առաջնորդությունը եւ շնորհքն ենք խնդրում մեզնից ամեն մեկի համար, ամեն։ Համարները, որ ընտրել եմ այսօրվա համար, Հովհաննու ավետարանից է, մի քանի համար 13-րդ գլուխից եւ մի քանի համար 15-րդ գլուխից։ Ուրեմն այս համարները Հիսուս վերջին ընթրիքից հետո իր աշակերտների հետ խոսում է, իրենց քաջալերում է, իրենց պատրաստում է, որ իրեն ինչ է պատահելու, իրենց կյանքը ինչպես է ընթանալու եւ իրենք ինչ պարտականություններ ունեն, խոսում է, թե այս խոսքերը
խոսում են որպեսի աշակերտներին սովորեցնի, բայց տարբեր տեղեր կա, որ հասկանում ենք, որ ինչ որ աշակերտներին սովորեցնում է նաև մեզ համար է, որովհետև մենք այդ աշակերտների աշակերտներն ենք եւ նրանց միջոցով Տերը ճանաչել ենք եւ Տիրոջը ընդունել ենք։ Ուրեմն կարդացած համարները Հովհաննու 13 34 եւ 35 համարները եւ հետո Հովհաննու 15-րդ գլուխից մի քանի համարներ։ Նոր պատվիրան մկուտամ ձեզի, որ մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեր սիրեցի, որ դու կալ մեկս մեկ սիրեք։ Ասով ամենքը պիտի գիտնան, թե իմ աշակերտներն եք, եթե իրարու վրա սեր ունենաք։ Եվ ապա շարունակության մեջ 15-րդ գլուխ 9-րդ համարից, ինչպես հայրս ձեզ սիրեց, ես ալ ձեզ սիրեցի, իմ սիրուս մեջ հաստատ կեցեք, եթե իմ պատվիրանները սպահեք, իմ սիրուս մեջ պիտի կենաք, ինչպես իմ հորս պատվիրանքները պահեցի և անոր սիրուն մեջ կեցեր եմ։ Այս բաները ձեզի հետ խոսեցի, որպեսզի իմ ուրախությունը ձեզ մեջ մնա և ձեր ուրախությունը լման ըլլա։ Այս է իմ պատվերս, որ մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Թող Աստված օգնի այս խոսքերը մեզ ամեն մեկի համար, ամեն։ Թե լիներ այստեղ այս համարների մեջ, Հիսուս իրենց ասում է, որ դուք իմ աշակերտներն եք։ Եկեղեցին պատմության մեջ նախքան քրիստոնյա կոչվելու ճանաչվել է որպես ճանապարհը հետևորդները եւ Հիսուսի աշակերտները եւ կամաց-կամաց քրիստոնյա կոչվեցինք մեջ, դրա հետ գործ չունեմ։ Ուրեմն Հիսուս խոսում է իր հարաբերության եւ աշակերտների հարաբերության մասին։ Երբ որ ես ու դու մտածում ենք մեր մասին, որ հիմա այստեղ նստած ենք, իմ ու քո պատկերը այս խումբի մասին, Քրիստոսի եկեղեցու մասին ինչ է, ո՞վ ենք ես ու դու, որ այստեղ նստել ենք։ Ուզում եմ երկու շատ կարևոր ճշմարտություն հիշեցնել։ Ես ու դու այստեղ նստել ենք, որպես մարդիկ, որ Աստված մեզի ստեղծել է, բայց նաև մարդիկ, որ նորից կյանք ունենք Քրիստոսի միջոցով, և որպես մարդիկ, որ եթե Պողոս Առաքյալի թղթերը լավ կարդանք, ասում է, որ մենք այլևս մեզ չենք պատկանում, այլ պատկանում ենք Քրիստոսին, որովհետև մեծ գնով գնված ենք։ Ուրեմն այս խումբը, որ այստեղ նստած է, մարդիկ են, որ պատկանում են Քրիստոսին։ Ո՞վ է եկեղեցին, քիչ առաջ ասացի, շատ բառեր կան, շատ պատկերներ կան այս Աստուծո խոսքի մեջ, ես այսօր ուզում եմ այս երկու, այս մեկ գաղափարի վրա, պատկանելության գաղափարի վրա շեշտեմ, որ որպես եկեղեցի ես ու դու պատկանում ենք Քրիստոսին։ Ուրիշ տեղ Պողոս Առաքյալը ասում է, եթե ապրենք, Տիրոջ համար ենք ապրում, և եթե մեռնենք, Տիրոջ համար ենք մեռնում, ուրեմն թե ապրենք և թե մեռնենք, Տիրոջ ենք։ Ես ու դու, որպես եկեղեցու և եկեղեցու անդամներ, պատկանում ենք Քրիստոսին։ Նաև, դա շատ կարևոր է, ես Տիրոջ ենք, Տերը իմ Տերս է։ Մեկ ուրիշ նույն չափ կարևոր ճշմարտություն կա եկեղեցու մասին։ Թույլ տվեք համարը կարդամ և աշխատեք դուք իմ գալիք ասացի մասին մտածել։ Կարծում եք ինչ եմ ուզում ասեմ, եկեղեցին էլ ինչ է։ Նույնպես մենք շատվորներս մեկ մարմին ենք Քրիստոսով և ամեն մեկս իրարու անդամներ։ Ես ու դու Քրիստոսին ենք պատկանում, Քրիստոսի մարմնի անդամներ ենք, բայց նաև ես ու դու
պատկանում ենք իրար։ Ես ու դու միասին Քրիստոսի այդ վերստին ստեղծագործության պատճառով կապ ունենք իրար։ Եվ մեկ մարմին ենք, ուրիշ տեղ ասում են մեկ ընտանիք ենք։ Պողոս Առաքյալ երբեմն եկեղեցին նմանացնում է մարմնի անդամների, եւ գաղափարը ինչ է՝ պատկանելություն։ Մենք իրար կապ ունենք։ Եվ ուրիշ տեղ նմանեցնում է ընտանիքի, դարձյալ գաղափարը ինչ է՝ պատկանելություն։ Ցելիներ, եթե ես ու դու պատկանում ենք Քրիստոսին, եւ եթե ես ու դու պատկանում ենք իրար, ինչ է մեր հարաբերության հիմքը իրար հետ։ Ինչ հիման վրա իրար հետ հարաբերելու ենք։ Կարդացած համարների հիման վրա ավետարանիչը Հիսուսի խոսքերը ամփոփելով ասում է, որ մենք մարդիկ ենք, որոնք Աստծո սերը ճաշակել են։ Մենք մարդիկ ենք, որ փոխադարձաբար Տիրոջը եւ Աստծուն սիրում ենք։ Եվ քանի որ մենք Աստծո սերը ճաշակել ենք, եւ քանի որ մենք մեկ ընտանիքի ենք պատկանում, հիմա հրավեր ունենք իրար սիրելու։ Տարիների ընթացքին այս ճշմարտությունը ավելի խորացավ իմ մեջ, որ ինչ է եկեղեցին եւ ինչ է այս մեր բոլորի կապն ու հարաբերությունը իրար հետ։ Ամենք իրակի գալիս ենք, նստում ենք, երբեմն նույն տեղը գնում ենք, եւ երբեմն նույնիսկ ետևին նստողները չգիտեն ովքեր են առաջին նստողները։ Երբեմն շատին շատ միայն մեր շարքի վրա մարդկանց գիտենք։ Որոշ եկեղեցիների մեջ շատ լավ սովորություն կա, որ պաշտամունքի ընթացքին նույնիսկ ավանդական եկեղեցիների մեջ ասում են, որ ողջունենք իրար, հա, եւ երբեմն հանկարծ տեսնում ենք, որ ժողովուրդ ոտքի են ելնում, խառնվում են, իրար ողջունում են, քանի որ երբ որ պաշտամունքը վերջանում է, գնում ենք, կարծես ամեն մեկս արագ շտապում ենք մեր գործին հասնելու, եւ մոռանում ենք, որ ես ու դու կապ ունենք իրար, պատկանում ենք իրար։ Շատ հետաքրական է, որ Պողոս Առաքյալի թուղթերի մեջ, երբ որ կարդանք ամենա տարածված դերանուն, pronoun, որ գործածված է, ինչ է, մտածեք, ամենա տարածված դերանունը այսօրվա կարդացածի մեջ ալ կար, մեկս մեկ և իրարու։ Նկատել եք մինչև հիմա, ուշադրությամբ կարդացեք Պողոսի թղթերը, ինչքան այդ դերանունը գործածում է։ Եվ այսօր ուզում եմ մի քանի օրինակներ տալ։ Այսօրվա կարդացածի մեջ պատվերը կար, Հիսուս հստակորեն ասաց, որ մեկս մեկ սիրեք, իրարու սիրեք, քանի ինք նախ մեզ սիրեց, եւ ասաց, որ այս հարաբերությունն է, որ վկայություն պիտի դառնա, թե մենք ում հետևորդներն ենք, ում աշակերտներն ենք։ Ինչքան կուզենք խոսել, ինչքան լավ բարեր կուզենք արտահայտել, բայց այն ամենազորավոր վկայությունը այդ հարաբերության արտահայտությունն է, որ մարդիկ տեսնելու են իմ ու քո մտերիմ սիրալիր հոգատար հարաբերության մեջ։ Եթե արագ կարդանք, անդրադառնանք Պողոս Առաքյալի պատվերները, ինչ անենք իրար, Հիսուս էստեղ ասում է իրար սիրենք, սերը այն խափուսիկ բառերից է, որ ինչ ձևով ուզես կարող ես մեկնաբանել, այսօրվա աշխարհը շատ տարբեր ձևերով է մեկնաբանում, բայց Աստվածաշունչը այդ սերը գործնականապես այսպես է մեզի մեկնաբանում։ Հիսուս ինքը Հովանու ավետարանի մեջ նույն գլուխները, որ կարդացինք, երբ որ խոսում է, ասում է, որ սիրեք իրար, ինչ է ասում, իրարու ոտքերը լվացեք։ Սիրո արտահայտությունը ինչի մեջ է, իրարու ոտքերը լվալու մեջ է, իրար ծառայելու մեջ է։ Ուրիշ տեղ
ասում է, որ եղբայրասիրության մեջ իրարու հանդեպ գորովալից եղեք. Be devoted to one another in love. Ուրիշտեղ, սերը ինչպես գործնականի մեջ ցույց տանք, առաքյալը ասում է, որ honor one another, պատվելու մեջ իրար մե անցեք. Ուրիշտեղ, իրարու վրա միևնույն խորհուրդ ունեցեք, համացայն ներդաշնակ, live in harmony. Ուրիշտեղ առաքյալը ասում է, որ instruct one another. Իրար մե սորվեք և իրար սորվեցուցեք, իրար խրատեցեք, ուրիշտեղ մեկս մեկ մխիթարեցեք, մեկս մեկ հորդորեցեք, սիրով իրարու ծառայություն արեք, լման խոնարհությունով ու հեզությունով, երկայն մտությամբ սիրով իրարու ներողամիտ եղեք, իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզի, ներողամիտ եղեք, իրարու հյուրասիրություն ցուցեք առանց տրտնջալու, իրարու գորովալից եղեք, պատվելու մեջ իրարու իրար մե անցեցեք, իրարու հոգ տարեք և իրարու սիրո և բարոգործության մղեցեք։ Ձելիներ, շարանը շատ երկար է։ Այսօր, եթե այստեղ հավաքվել ենք պաշտելու, հավաքվել ենք սովորելու, բայց նաև հավաքվել ենք որպես հավատքի ընտանիք, իրար ավելի մոտենալու, իրար ցավին տեղյակ լինելու, իրար մով հետաքրքրվելու, իրար համար աղոթելու, իրար քաջալերելու, և եթե կարելի է նաև շաբաթվա ընթացքին, ինչպես Արթուրը Քարոզի մեջ ասաց, իրար հեռացայնելու, իրար համար աղոթելու, իրար ուշադրություն դարձնելու, սա է իրական եկեղեցին։ Եկեղեցին չի սահմանափակվում կիրակի օրվա մեջ, եկեղեցին և մեր մտերմությունը, հարաբերությունը շարունակվում է, երբ որ պաշտամունքի ժամը վերջանում է, եկեղեցին չի սահմանափակում Bible study-ով և պաշտամունքի ժամերով, եսը դու այդ պաշտոնական առիթներից հեռանալով մնում ենք եկեղեցի, մնում ենք Աստուծո զավակ, մնում ենք կապված իրար և իրար նկատմամբ պարտականություններ ունենք։ Իմանում եմ, իմ ասացները մի քիչ վտանգավոր է, որովհետև երբեմն մարդիկ կսկսեն ակնկալել, հա? Սովորաբար, երբ որ քարոզ ենք լսում, ուզում ենք, որ ինչ որ քարոզի մեջ ասվել է, ինձի անեն, ես քաջալերում եմ, ինչ որ ասում եմ, գնացեք դուք ուրիշներին արեք։ Եթե ուրիշները որպես եկեղեցի քույր եղբայր իրենց պարտականությունը չեն անում, դու օրինակ եղիր իրենց, մի տրտնջար, թող ես ու դու առաջին քայլը առնենք։ Սելիներ, շատ հստակ է տիրոջ պատվերը ինձ ու քեզ համար, ես ու դու, ես շատ եմ սիրում այս Գաղատացիների 6-րդ գլխի համարները, իրարու նեղությունները կրեցեք և այնպես Քրիստոսի օրենքը կատարեցեք, քանզի եթե մեկը ինքսինք բանմը ըլլալ կսեպե և չէ, անիկա իր անձը կխապե, բայց ամեն մարդ իր գործը թող կշրե ու ետքը միայն իր անձին վրա թող պարծենա, ոչ թե ուրիշներուն վրա, վասնզի ամեն մեկը իր բերը պիտի կրե։ Շատ հետաքրական է այս պստիկ հատվածը։ Երկրորդ համարի մեջ ասում է, որ թող ամեն մեկը, երրորդ համարի մեջ, թող ամեն մեկը ներողություն, Վերի համարի մեջ ասում է, որ իրար բերը կրեցեք և այսպես Քրիստոսի օրենքը կատարեք,
Եվ հետո վարը ասում է, որ թող ամեն մարդ իր բեռը կրի։ Հիմա ինչ անենք, ուրիշինը կրենք, թե մերը կրենք։ Երկուսն էլ։ Մենք ամեն մեկս պատասխանատու ենք մեր կյանքին, մեր որոշումներին։ Երբ որ կյանքը սահուն է ընթանում, բայց երբ որ կյանքը դժվարանում է, երբ որ նեղությունները շատանում են, երբ որ ինձ ու քո համար կյանքը ավելի դժվար է դառնում տանելու, այն ժամանակ է, որ ուրիշ մեկը ինչ է անում, իմ ձեռքը բռնում։ Սուրբ գիրքը երբեք ծույլություն չի քաջալերում։ Եվ Սուրբ գիրքը երբեք Ամերիկայի ինդիվիդուալիստիկ կյանքը չի քաջալերում։ Ամերիկայի մեջ մեզի ասում են, որ ես ու իմ Աստված։ Դա շատ կարևոր է, ամեն մարդ պիտի անձնական հարաբերություն ունենա Աստծո հետ։ Բայց ես Քրիստոսով միանում եմ Քրիստոսի եկեղեցում։ Եվ Աստված ինձ դնում է մի ընտանիքի մեջ։ Այդ ընտանիքի մեջ ես սեր ու գուրգուրանք եմ վայելելու, բայց նաև, երբ որ հավատքի մեջ աճում եմ ու մեծանում եմ, սեր ու գուրգուրանք եմ ցույց տալիս։ Օրհնություններ եմ վայելում, բայց նաև ուրիշների օրհնության պատճառ եմ դառնում։ Եվ սա է Աստվածաշնչի մեզի ներկայացած եկեղեցի, որ պատկանում ենք Քրիստոսին, Աստծո սերը վայելել ենք, գիտենք, որ մեզ սիրում է, գոհ ենք, շնորհակալ ենք, բայց նաև գիտենք, որ Աստված մեզի մի նոր ընտանիք է տվել։ Աստված Քրիստոսով մեզ համար նոր հարաբերության առիթ է ստեղծել։ Եվ այդ հարաբերությունը ինձ ու քեզ հարստացնելու է, զորացնելու է, նոր փորձառություն է, փառք Աստծո այդ առիթին համար։ Բայց նաև այդ հարաբերությունը նոր պատասխանատվություն է ստեղծում իմ ու քո համար եկեղեցիի մնացյալ անդամների նկատմամբ։ Վերջին ընթրիքի ժամանակ, ուրեմն, պետք է ոտքեր լվացվել, և կարծես աշակերտները նայում էին, որ ով է, որ պիտի մյուսի ոտքը լվանա։ Հիսուս ինչ արեց, ինքը մեջտեղ ելավ, ծունկի եկավ և սկսեց ոտք լվալ։ Հիմա այսօրվա սքարոզը հրավեր տվեց ես։ Հիմա ես ու դու իրար նայելու ենք, որ ով է, որ այսօրվա քարոզը սկսելու է գործադրել, թե պատրաստ ենք մեջտեղ նետվելու և իմ նոր հավատքի ընտանիքի անդամներին իմ կարողացած չափով, իմ Աստուծո տված պարգևներով ինչ անելու, սիրելու և ծառայելու։ Ինչ է եկեղեցին։ Քրիստոսի ընտանիքն է, պատկանում ենք Տիրոջը, ինքը հոգե տանում ես, ինքը մեր Տերն ու Աստվածն է, ինքը մեր պահապանն է, ինքը մեր կյանքերը օրհնում է, բայց նաև ես ու դու այս ընտանիքի անդամ ենք։ Օրհնություն վայել է, բայց նաև օրհնություն եղիր այս ընտանիքի համար։ Աղոթենք Սերմեր։ Շնորհակալ ենք, ով Հայր, քու հավատարմությանդ համար, շնորհակալ ենք քու ներկայության համար մեր կյանքերի մեջ, քո գործի համար, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով, շնորհակալ ենք, որ մեզ նոր ընտանիքի անդամներ ես դարձրել, ով Հայր, օրհնիր այս խումբը, օրհնիր բոլոր նրանց, որ այսօր ֆիզիկապես մեզ հետ չեն, ով Հայր Աստված, ուրախ ենք, որ կարող են պաշտամունքին ներկա լինել, բայց նաև կուզենք իրենց ներկայությունով օրհնության և քաջալերանքի պատճառ լինեն ուրիշներում։ Օրհնե այս խումբը, օրհնե ծառաները, օրհնե հոգապարծությունը և օրհնե ամեն մեկը, ով Հայր Աստված, որովհետև ամեն մեկիս արածը իր ազդեցությունը ունի այս եկեղեցի վկայության մեջ, այս եկեղեցի ծառայության մեջ։ Այս բոլորը կխնդրենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Մի բան մոռացա ասելու, կուզեի ասել բոլոր նրանց, որ տանն են, ուրախ ենք, որ տունից մասնակցում եք, բայց գիտեք, եթե բացակայեք, կզրկվեք այս խումբի սերը վայելելուց ֆիզիկապես, ու նաև
կզրկվեք ծառայություն անունել անելով օրհնվելուց եւ զորանալուց։ Եկեք, եւ մենք որ եկել ենք ավելի մոտենանք իրար, պաշտամունքից հետո մեկ հոգի, երկու հոգի գտիր, որ չգիտես։ Անգամներ տեսել ես, բայց ով է ինչը չգիտես, մոտեցիր, անունը տասիր, անունը հասկցիր, թերևս այսօր այդքան բավական է, բայց հետո շարունակիր, որպեսզի իրապես գործնականապես Քրիստոսի եկեղեցին լինենք։ Աստված օրհնե բոլորին։ Ամեն, շնորհակալ ենք։ Պիտի անկեղծ լինեմ, որ շատ եմ սիրում պարզ ավետարանը։ Եվ շնորհակալ եմ, որ այս պարզ ավետարանը մեր սիրելի եղբայրը փոխանցեց մեզ։ Երբեմն մենք մտածում ենք կայծակ ամպրոպ, չգիտեմ ինչ էր տեղի ունենան, որ մենք ազդվենք ավետարանից, բայց կա շատ պարզ պատգամ, շատ ուղի խոսք, և սա շատ զուլալ ավետարան է։ Շնորհակալ ենք, եկեք միասին Տիրոջը օրհնենք, և այն Աստվածը, որ մեզ սիրեց, մեզ օրհնեց այսպիսի ընտանիք տալով, եկեք մի հատ, ինչպես Հենրիկ եղբայրը ասեց, մի հատ իրար նայենք հիմա, հա, նորից, տեսեք ինչքան լավն ենք, չէ՞։ Երանի մեզ, որ քեզ ունենք, այդպես, այդ սկզբունքով, ինչ լավա, որ էստեղ եք, շատ քաղցր այս պահերը, շատ օրհնված ենք։ Եթե դու չլինեիր, շատ բան բացակա պիտի լիներ, պակաս կլիներ մեր կյանքի մեջ, բայց շնորհակալ ենք, որ Աստված ամբողջացնում է իր ընտանիքը քեզանով և ինձանով, ամեն։ Եվ մեր շնորհակալությունն ու օրհնությունը բերենք Տիրոջ առաջ, միասին երգենք։ Հալելույա, հալելույա, Բարքես, որ մեզ կյանքես բարգևեր, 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 Հիսուս է կյանքը, օրհնյալ լինի Տերը, սիրելերս բոլորիդ օրհնյալ շաբաթ ենք մաղթում, գնանք խաղաղությամբ, թող Հայր Աստծո սերը, Հիսուս Քրիստոսի շնորհքը և Սուրբ Հոգու հաղորդությունը բոլորիս հետ լինի, ամեն, ամեն, ամեն։
Այո։ Շատ լավ։ Պետք է իմ մեծ սպասի։